ստացել էինք անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրությունն էր, պարտավորությունը լիազեց կատարված էր։ Եվ այսպիսով այս ամենի եզրակացություն հետեգալն է, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ամբողջությամբ վերադարձված է ժողովրդին և իսկապես պատկանում է ժողովրդին։ Կառուցվածքն է շատ փոխվել, որովհետև այսօր մենք ունենք 17 նախարար, խորհրդանական ընտրություններից հետո ես հիմա ինչ ժամկետում մենք 17 նախարար չենք ունենալու, մենք ունենալու ենք շատ ավելի փոքր թվով նախարարներ, և այս հանգամանքի բերումով բնականաբար, եթե օրինակ ելնենք այն կանխավարկածից, որ նախարարությունների թիվը կարող է կրճատվել 5-ով, դա արդեն հսկայական կադրային փոփոխություններ են նաև կառավարությունում, էլ չեմ ասում, որ այդ նոր նախարարությունները, որոնք մնալու են, այսինքն ոչ թե ավտոմատ կրճատվելու է նախարարությունների թիվը, այլ բովանդակային փոփոխություն է տեղի ունենալու։ Մարդկա մտել է կառավարությունը, մենք իրան աշխատանք ենք տվել, և հենց մտել է կաբինետ, սկսել է իր ու իր ընկերների անձնական հարցերը լուծել, ասել եմ, իմ անձնական հրահանգով հեռացվել է աշխատանքից, և հիմա բնականաբար ցուցակում չկա, ասում են ժողովրդավարության պակաս է։ Պեկը պաշտոնապես ասել է, որ այդպիսի նախագիծ և հայեցակարգ չկա, մեր երկրում հաստատված է ուղիղ ժողովրդական կառավարություն, և մեր ընկալումն այն է, որ չի կարող որևէ փոփոխություն, հարկային բեռի ավելացում լինել առանց ժողովրդի համաձայնության և քաջալերանքի և մանդատի։ Մենք ուզում ենք տանկ այդ մեքենաները վարորդներին, և պայմանավորվում ենք, որ իրենք այդ մեքենաներով կաշխատեն, իրենք ունենում են աշխատանք, բյուջեն ունենում է բան, անիմաս ծախսից ազատագրում, ծառայություններ մատուցող ընկերությունների ծառայություններից կարող է կօգտվել։ Այդ պարագայում հստակ կհաշվառվի, որ Պաշտոնյան ուր գնաց, ինչի համար, ինչ նպատակով, ինչքան մնաց, ինչքան հետ եկավ,